ստաց 24-ից 42% ցեղ 240-անոց բլոկի համար մինչև համարիտասներեկը։ Պարունքը չի։ Ա երբ սկսեցի ինտերցել հաշվի քննությունը, սկսեցի նշումներ կատարել, որպեսզի հետո դրանք հարցերի ձևով, հարցեր որպես ձևակերպեմ, հետո հասկացա, որ դա հնարավոր չի անել, որտեվ այդ 48 edge-ը նշում էր ինձ մոտ եւ ը զամեր կտեվի է հա բдруг որպես հարցեր ձևակերպելը հաշվեկնությունը ստացյալ ամբողջությամբ բացասական ձևակերպումներով է համenvած չիրականացվել, չի, չի կատարվել, ստանդարտներ չեն մշակվել, ժամկետներ չեն պահպանվել, միջոցառումները 10-ից 10-ը չի կատարվել, մարդկային ռեսուրսներ ներգրաված չեն համտասքան նաե բյուջեթ բյուջետի բյուջեի հետ կապված խնդիրներ եւ ըստ էութիության պարոն Խաչատջան ձեր շրջեկավարած կազմակերպությունը պիտի առաջնորդություն ստանձներ ֆինանսման ռազմավարության իր կատարածման։ Բոլոր ղերահտեշցությունները իրենց մասով իրենց ղերահտեշցության ղեկավարման համար, կառավարման համար կատարում են ֆինանսման տարբեր գործընթացներ։ Այս ամենը դուք Ձեր գերեղեր կարո՞ղ եք գերատերություն ու պիտի առաջնորդներ եւ ըստեյության պատասխանատվություն ստանձնել։ Ձեզ հետ համաձայնն է, եթե ե, որ ասում եք դրական բաներ արվել են, եթե հաշվիքնության մեջ ներ ոչ թե 10-ից 10 տաս միջոցառում չի իրականացվել, այլ 4-ը իրականացվել է, 2-ը ընթացքի մեջ, 4-ը մշակման մտчая եւս թեստի ձևակերպումներ դիներ։ ասում եք բյուջեը Այս բյուջեում արդեն 90 միլիարդից գումարը ֆիքսված։ Ցավոք սրտի գումարի առկայությունը միայն բավարար չէ ծրագրեր իրականացնելու համար։ Պետք են հստակ ձևակերպած միջոցառումներ, ժամկետներ, պատասխանատուներ, իսկ հաշվեկնության արդյունքից ավարձ երևում է, որ այդպեսիկ չկան։ Հիմա ինչի է ձեր գերեկարաց գերատեսչությունից որոշ գործառույթներ վերցվել եւ տրվել գործակալությանը։ Ինձ համար անհասկան, այսքան հասկանալի է ինձ համար այս սա, այս հարցումը, այս հաշվեգնության արդյունքում, բայց կարծում եմ սխալ որոշում է կայացվել։ Պետք չէ գործառույթները վերցնել ալ ինչ որ կազմակերպության ամենայն հարգանքով Պարոն Երիտասի նկատմամբ։ Պետք է այլ լույսումը ստեղան գտնել։ Եվ այսպես հարցս։ Պարոն Խաչատրյան, ինչու՞։ Ես մեկ հարց կարողացա իմեջ ձևակերպել։ Ինչու՞։ Ինչու առաշնորթություն, ինչի՞ տանձնել, ինչու՞ շամկետները չեն պահպանվել, ինչու՞ միջոցառումները չեն իրականացվել, ինչու՞ մարդկային ռեսուրսներ չեն ներգրավել, ինչու՞ ստանդարտներ չեն մշակվել եւ այլն։ Խնդրեմ պատասխանեք այս հարցին։ Շնորհակալություն, Պարոն Զեինալյան, Ձեր ինչու՞ բացին։ Ես ասեմ, եթե դուք ալշուտ Ձեր հարցին պատասխանելու համար պետք է հաթա դուրм միջոցառումներով անցնենք եւ ասենք ու հետո միասին նայենք արդյոք կատարված է այդ միջոցառում թե կատարված չի, որովհետեւ ես նշեցի որ միջոցառումներ կան որոնք շարունակական են եւ միգուցե երբևիցե այդ միջոցառումը ավարտ չունենա, քանի մենք ասում ենք որ մենք թվայնացման գործընթացի մեջ ենք։ Եկեք այդ պարագայում ես կառաջարկեմ ավելի բովանդակային ամեն միջոցառումը մենք նայենք։ Եվ այո, եթե մենք ընդհանուր նայում ենք, թե քանի միջոցառում պտտիլիներ որնա կատարվել, որը չի կատարվել, բացասական տպավորություն է ստեղծում, բայց աշխատանք տակը կա արված, եւ աշխատանքը որոշ առնանակական շاؤنակաբար արվում է։ Թե ինչու է այդ գործընթացները այդ փոփոխություններ արվել։ Ես այդ հարցն արցեմ պատասխանեցի։ Ես այդ գործընթացի անձամասնակիչ չեմ եղել, դա համար ճիշտ չի լինի, որբես ես մեկնաբանեմ եւ ասեմ, թե օրինակ ինչիա տենց արվել իսկ ա, որոշումները այդ ինստիտուցիոնալ փոփոխության կատարվելը ոչ ես հաշվետվության անել, այսինքն եթե դուք վերագրում եք որ հաշվետվության արդյունքում է որոշումը կատարվել, ես կարծում եմ տենց չի Ես չգիտեմ որտեղից է դա բարս լինում ու՞մ է բարս լինում, բայց ես ասում եմ որ հաշվետվություն է եղել ավելի ուշ քան այդ որոշումների կայացումը եւ մեկը մյուսից կապել երևի թե այդքան էլ տրամաբանական չի լինի այս բaragայում եւ ավելի բովանդակային, որը որպեսզի դուք հասկանաք որ միջոցառումը ինչ էր Իրանից ակնկալում, ես առաջարկում եմ ավելի տեխնիկական մի հատ առանձին քննարկում անենք, եթե ձեզ հետաքրում է դա։ Ա ավելի պատկերավոր կլինի համ անթանուր կը պատկերացնենք հիմա գործընթացը ոնց է իրականանում շատ լավ այս տեխնիկական մակարդակում ասենք ամենահասարակ բանը պետության այդ գործառույթը որ մի քանի վ errors չեմ ունեցել ասենք ինձ ինձ դիս թղթեր են ուզել հետո ասեն գնա այստեղ հետո էտեղից գնացել եմ մյաթ ուրիշտեղ այ այդայա տեխնիկական երբ որ 2023 թվականի դեկտեմբեր ամսին համակարգիչով չես կարող անում ուղարկես թղթեր ուստանաս թղթեր պետքա այս նախարարությունից վազես էսք բանս գրասենյակ, ես գրասենյակից կնաս, այս գրասենյակից էլ գնաս այս սա է այս սա է տեխնիկապես